իմաստով կարող եք ասել ցույց տվեք Հայաստանում մի խավ, մի խումբ, որի վրա դուք կարող եք հենվել, չեք գտնում։ Հետևապես դուք ուժեղ չեք կարող, քանի որ դուք հենարան չունեք, ուժը հենարանով է լինում, հասկանում եք։ Դրան գումարած Հայաստանում նաև ժողովրդի մեջ չի հարգվում պրոֆեսիոնալը։ Մի հատ հասարակ օրինակ բերեմ, մեզ մոտ որ մեկը մի բան ասում, առաջի արձագանքը որն է, իսկ դու ով ես, վերջ, սա նշանակում է մենք չենք հարգում։ Հիմա տեսեք ինչ է հետաքրքիր, մենք ուզում ենք չլինենք ակտիվ, մենք ուզում ենք պրոֆեսիոնալները չմնեն, մենք ուզում ենք, որպեսզի սկզբից իշխանությունը դառնա անդիմություն, հետո անդիմությունը իշխանություն, և ուզում ենք, որ լինի լավ, այ սա է հեքիաթը։ Հասկանում եք, դա անհնարին բան է, անգամ բացառություններ չեն գտնի ամբողջ 10,000 տարվա մարդկության պատմության մեջ, չկա նման բան։ Կներեք, շարունակեմ։